برای هنگین հայտնի դարքերի մասին տարյակ երևի։ Ուզում խոսել քնի չի կատարած անօրինական քայլերի մասին, նախ 3 ժամ անցնելուց հետո այդ վարչական խախտման կասկածանքի դեպքում քննիչը ինձ ասելով, որ ես աննեղ եմ, դրանից որոշ ժամանակ հետո ասում է, որ ինձ ձերբակալում է կասկածյալի անվան տալ։ Դրանից հետո քննիչի ու գործը որոշում կայացնող այլ պաշտոնյաների կողմից շատ դանդաղ դրյայի արագությամբ աշխատելու պատճառով ես մի քանի ժամ ավել եմ մնացել ոստիկանության կենտրոնական բաժնում։ Այո, 3 ժամից ավելի մի քանի ժամ ավել մնացել եմ։ Դրանից հետո ինձ տարել են ձերբակալվածների նախնական պահման վայր, բայց մինչև այդ կբարձրաձայնեմ այդ օրը տեղ ունեցած ամենամեծ հանցագործության մասին, բոլոր բերման ենթարկվածներին ուղարկում են ընդհանուր քննիչի մոտ, որը իրեն շատ վատ նա վիրավորին գրսարական բնույթի հայհոյանքները տալիս տվյալ երթի բոլոր մասնակիցներին, չէ, երթի բոլոր մասնակիցներին, այլ նրանց, ով բերման չէ ենթարկվել, իսկ Շանթ Հարությունյանին ինքը անվանել է ու սեռական բնույթի հայհոյանքը տվել։ Իմ ներկայությամբ նաև կլինեն ուրիշ ձերբակալվածներ, ովքեր այս բաները կհաստատեն, ես դրան վստահ եմ։ Ցավոք չգիտեմ, քննիչի ազգանը Բադալյան էր, իմ քննիչի ազգանը Բադալյան էր, իսկ ընդհանուրը քննիչ էր, ինքը քննիչ էր, ընդհանուր քննիչ էր։ Չէ, չէ, ամեն ինչ նորմալ է եղել, մենակ սպառնալիքներ են հնչել, զուտ մեղադրանքներ են հնչել, որ իբր ես դանակով կամ փայտով հարվածել եմ ոստիկաններին, նման զրպարտանքներ են հնչել, զրպարտություններ են հնչել։